Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը իր հովական այցելությունների շրջանակներում Սուրբ Պատարագ Մատութեց Սահմանամերձ Գոթի համայնքի Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Եպիսկոպոսական պատարակին մասնակցում էին Կոթի համայնքի ղեկավարը, գյուղի հավատավոր բնակիչները և զինակոչիկները։ Թեմի առաջնորդը պատարակի ավարտին իր հայրական օրհնությունը տվեց սահմանապահող կոթեցիներին։ Թող Աստված խաղաղության մեջ պահի մեր համայնքը, մեր այս սահմանները բոլոր ապահով լինեն, ոչ մի անգամ առիթ չունենան թե մեծը թե փոքրը վախենալու կամ ոչ վախենալու, այլ այդ գնդակների տարածքի տակ դրվելու և կյանքի բնականոն ստեղծագործ գծով շարունակելու։ Բագրատ Սրբազանի օրհնությունը ստացան Կոթի համայնքի ծինծառայության մեկնող զինակոչիկները։ Օրդնի Տեր, երկրիս հավատարին և նվիրյան զորապետերին և բոլոր զինվորներին և նորակոչիկներին, ժորային, հարությունին, նարեկին, մհերին և Էդմոնին, իրենց ծնողներին, ազգականներին և մեզ բոլորիս։ Քրիստոսի գերեզմանի վրա են օրհնված Սուրբ Պարության տաճարում։ Օրհնությամբ և սիրով Տավուշի թեմի առաջնորդը հայոց բանակի նորաթող զինվորներին նվերներ հանձնեց, մաղթելով նրանց բարի ծառայություն և բարի վերադարձ։